Ռուսները հայտարարել են, որ փակել են ուկրաինական զորքի գրեթե բոլոր ճանապարհները դեպի Բախմուտ։ Դոնեցկի ղեկավար Դենիս Պուշիլինի խոսքով այս պահին ուկրաինացիները միայն մեկ ճանապարհ ունեն, որով կարողանում են ելումուտ անել Բախմուտ։ Նրա խոսքով քաղաքում շարունակվում են ծանր մարտերը, ուկրաինայի զինուժը դիմադրում է ու այնտեղ է տեղափոխել լրացուցիչ պաշարներ, տեխնիկա։ Բայց Պուշիլինը վստահեցրել է, որ ռուսական զորքը շուտով ամբողջությամբ կշրջափակի Բախմուտը։ Այդ քաղաքը կարևոր տրանսպորտային հանգույց է Դոնբասում, որով ապահովվում են ուկրաինական զորքի մատակարարումները։